Պատերազմ Արցախում, օր 8-րդ։ Պաշտպանության բանակը խոցել է Կյանջեի օդանավակայանը։ Այս մասին տեղեկացնում է Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը։ Այնտեղից դուրս եկող ռազմական օդանավերը ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի տարածքում են ագրեսիա իրականացրել։ Չնայած բազմաթիվ նախազգուշացումներին, Ադրբեջանի ահաբեկչական բանակը շարունակում է թիրախավորել Ստեփանակերտի խաղաղ բնակչությանը, օգտագործելով պոլոնեզ և սմերջ համակարգեր։ Ադրբեջանի խոշոր քաղաքներում մշտական տեղակայված զինվորական օբյեկտները այսուհետ դառնում են պաշտպանության բանակի թիրախները։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Ադրբեջանի բնակչությանը կոչ է անում արագ լքել այդ քաղաքները հնարավոր կորուստներից խուսափելու համար։ Այս ամենի ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ասվում է հայտարարության մեջ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն իր Facebook-յան էջում գրում է. «Քիչ առաջ վերադարձա առաջնագծից, եղել եմ տարբեր հատվածներում, ամենուրեք առկա է ոգևորություն, սխրանք, հերոսություն. Մեր հաղթանակն անկասելի է, քանի որ մեր պաշտպանների ցուցադրած վարքը հայ ժողովրդի հավաքական ուժի և հարատևության բացառիկ դրսևորում է. Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել պաշտպանության բանակին և նրա հրամկազմին իրենց առջև դրված խնդիրները փայլուն կատարելու համար», նշված է նախագահի գրառման մեջ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը պաշտոնապես տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի ուղությամբ որևէ տիպի կրակ չի վարվում։